փոխնախագահ, թույլ տվեք ձեզ ելույթի իրավունք տրամադրել, որ Միքայել Մելքումյան այժմ փոխնախագահ, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես հայտարարությամբ հանդես չէի գա, սակայն լսելով մեր մի շարք գործընկերների հայտարարությունների բովանդակությունը չեմ կարող չարձագանքել, բայց մինչ այդ ասեմ հետևյալը. Այո, մենք ունենք բացառիկ շանս ճիշտ իմաստուն քաղաքականություն վարելու արդյունքում երկիրը տանել ճիշտ ուղղությամբ, որը տարիներ շարունակ շեղվել էր իր ճիշտ բնականոն ուղուց, բայց դրա համար պետք է առավել քան և ավելի քան իմաստուն գտնվել։ Կրկնում եմ, առավել քան և ավելի քան իմաստուն և բաժան-բաժան սև ու սպիտակների չվերացել, որպեսզի մենք միասնական կարողանանք տեղ հասնել, ճիշտ կայարան հասնել։ Հիմա ասեմ ինչի մասն է խոսքը։ Ինչ է կատարվում այսօր։ Մենք ունեինք պայմանավորվածություն, բավականին լեգիտիմ պայմանավորվածություն, որը ամրագրված է կառավարության ծրագրի այս դահլիճում քվեարկության արդյունքում, առայն, որ մենք մինչև մեկ տարվա ընթացքում, այսինքն մինչև մայիս-ունիս, պետք է արտահերթ խորհրդարանական ընտրություններ իրականացնենք և դա որևէ մեկը չի վիճարկում ըստ էության։ Հիմա ինչ կատարվեց, այսինքն մենք ունեցանք պայմանավորվածություն, հնդացած, այդ պայմանավորվածություն մի կողմ է դրվում և նոր առաջարկ է արվում։ Հիմա ինչ անենք, մենք դա պետք է չքննարկենք, իհարկե պետք է քննարկենք։ Ինչ պետք է մենք անենք, չպիտենենք նժարի վրա աջ և ձախ, ինչ ռիսկեր և ինչ արդյունքներ կարող ենք ունենալ մի դեպքում, եթե երկու, և ինչ կորուստներ ու ռիսկեր կարող մյուս դեպքում։ Այսինքն այս երկուսը պետք է համադրենք և գնանք քիչ կորուստների ճանապարհով։ Հայաստանին պետք է նոր ուղի, նոր ճանապարհ, որը կոչվի գոնե քիչ կորուստների ճանապարհ։ Դրա համար այդ քննարկումը լինում է, ի՞նչ անենք, ասենք կարծիքի մոնոպոլիա լինի, ասենք այդ կարծիքը, որ հնչեցվել է, ռուկի վերք, մենք սենց արեցինք ու գնում ենք, իհարկե ոչ։ Մենք ունենք արդեն պայմանավորվածություն, որը հիմնված է լրջագույն արգումենտների վրա, առաջին, ընտրական օրենսգիր, ասել ենք, որ ռեյտինգային արատավոր է, ամբողջ ամառը աշխատել է կառավարական հանձնաժողովն ու պարլամենտի հանձնաժողովն, հա, հիմա ուր է, դե բերեք անենք, բայց ինչ ենք անում, ամառը ինչով ենք զբաղված, նեց ԶԼՄ-ներ եկած, լուսաբանում էին օրը 4 անգամ, օրը 14 անգամ, որ ընտրական օրենսգիր սա մեկ, չկա, երկրորդը, ասել ենք, որ բոլոր քաղաքական ուժերի համար, խորհրդարանական և արտախորհրդարանական, ստեղծենք հավասար պայմաններ գոնե, որպես 3-4 ուժն անցնելու, այն մնացած ուժերը արդեն ուղարկում ենք թոշակի, ոչ, բոլորի համար ադապտացիոն շրջան, ադապտացիոն, գոնե մի 6-7 ամիս, որ ասենք ծանոթանան, ռեսուրսները վերամոբիլիզացնեն, սա անեն, նան, և վերջապես ամենակարևորը, քաղաքական որոշակի կոնսենսուս, հավաքվենք, հասկանանք ինչ ենք անում, հիմա հնդացս ինչ է, փոխվել է դա, եթե փոխվել է, պետք է բացատրվի, ինչի է փոխվել, քաղաքի ընտրությունները, դրա քաղաքական ընտրություններ չեն, քաղաքի ընտրությունները միշտ էլ ընկալվել է որպես քաղաքի տնտեսական, սոցիալական պրոբլեմներով, ուրեմն և դրանցով տոգորված ընտրություններ։ Ես ուղղակի, քանի որ ժամանակս հիմա վերջանում է, հետևյալը կասեմ, այո, մենք երբ որ կալանավորված էին Նիկոլ Փաշինյանը, Սասու Միքայելյանը, Արադ Միրզոյանը և մյուսները, մենք դրանից երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական չէր տվել, այո, միացել ենք շարժմանը, պետք չի մոնոպոլիզացնել այդ ամեն ինչը, մեկ, ժողովուրդն է տերը ամեն ինչի, երկրորդ, և ինչ կար, այս ամբողջ ընթացքում ինչ պետք է արվել, պետք չէր ռադիկալ փոփոխություններ, կարմիր գծեր, արագաչափեր, չգիտեմ մյուս պրոբլեմներ, ներդրումներ, այն ներդրումների ծրագրերի մասին Կարեն Կարապետյանն էլ հայտարարել 840 միլիոն, ուր է այդ ներդրումը, պարլամենտը կարող է մի 10-15% խանգարում դրան, 10-15, ոչ ավել, ես որպես տնտեսագետ եմ ասում, բայց եթե այդ ներդրողները կան, դրանց անունները բերեք տեսնեք, ես էլ խոսեմ դրանց հետ, բանակցեմ, ասեմ, այ հարգարժան ներդրող, պարլամենտը ինչով է խանգարում, մեկ և երկրորդ, ես հիմա որպես ազգային ժողովի փոխնախագահ եմ ասում, ձեր դուրը գալիս է, որ կես ժամ կամ մի ժամ ատևում ազգային ժողովի պլենար նիստը, սա նշանակում է կառավարությունը օրակարգ չունի, որ բերի ստեղ, բայց ինչ, ամենք էլ ասենք, մենք էլ չունենք օրակարգ, հա, կես ժամ ատևում, մի ժամ ատևում պլենար նիստը, դրա համար ես կարծում եմ, որ պետք է մենք գնանք խոհեմ ճանապարհով, հավասարակշիռ ճանապարհով, ես խորհուրդ եմ տալիս նաև, վերջացնում եմ իմ գործընկերներին, պարոն Մարուկյան և մյուս գործընկերներ, հարգալից միասին գնանք, որևէ պիտակավորում չլինի, եթե մենք սկսենք պիտակավորման շքերթներով շարժվել, մենք տեղ չենք հասնի, բոլորս հարգանքով, իրար նկատման փողումներ անելով, նորմալ գնում ենք առաջ և մենք ունենանք առաջընթաց մեր երկրում, այսքանը։ Ինչպես ասում են, սպիրոց սպեսն է, շնորհակալություն։